Այն որթապշի հեղափոխության կազմակերպման հետ հեղափոխական գործընթացների մեջ բավականին ակտիվ դերակատարություն ունեցան հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները, ինչպես նաև քաղաքացիական ակտիվիստները, փաստ է։ Այդ փաստը ոչ ոք չի կարող հերքել, բացի այդ ոչ ոք չի կարող հերքել, որ որոշ այսպես կոչված սորոսական ՀԿ-ների ներկայացուցիչներ բավականին բարձր պաշտոններ ստացան իշխանության մեջ։ Դիտարկումը քաղաքագետ Գագի Քամբարյանինն է, որը խոսելով նաև վերջին շրջանում ՀԿ-ների շուրջ ծավալվածի մասին ընդգծեց. Ինչ վերաբերվում է նրանց ակտիվությանը, ապա նրանք միշտ են բավականին ակտիվ եղել։ Հետհեղափոխական շրջանում նրանց ակտիվությունն էլ ավելի է բարձրացել, որն էլ ինքնըստինքյան քննադատվում հակադարձվում է նախկին իշխանությունների ներկայացուցիչների կողմից, եւ այնինչ հիմա տեղի ունենում, անկեղծ ասած, ինձ համար սպասելի էր։ Իշխանության մեջ գտնվող ՀԿ-ների ներկայացուցիչները, որոնք հովանավորվում են Սորոսի հիմնադրամի կողմից, այժմ չեն բարձրաձայնում իրենց տեսակետն արտաքին քաղաքականության առումով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն իշխանության գալուց հետո կոնկրետ հայտարարել է, թե որոնք են ՀՀ արտաքին քաղաքականության ուղղությունները։ Նշել է, որ Հայաստանը շարունակելու է սերտ համագործակցել ՌԴ-ի հետ, եւ նրա համար առաջնային են նաեւ ՀՊԿ-ի ու ԵՏՄ-ի հետ հարաբերությունները։ Հիմա պատկերացնում եք, չէ՞, որքան տարօրինակ կլինի, որ այդ համապատասխան հիմնադրամները, որոնք ակտիվ ներգրավված են եղել Հայաստանի հեղափոխական գործընթացներում, հայտարարեն, թե համաձայն չեն Փաշինյանի հետ։ Սա դիսոնանս կառաջացնի եւ ըստ էության արտաքին քաղաքականության մասով նրանց հայտնած դիրքորոշումները բավականին պասիվ են։ Եվ ինքնըստինքյան արտաքին քաղաքականության այդ пассивությունը ներքաղաքական գործընթացներին ակտիվ մասնակցությամբ են կոմպենսացնում։ Նա նշեց, որ ասվածի վառ օրինակը տարբեր ոլորտներում արկա գործընթացներն են, սկսած կրթությունից, վերջացրած թիմերով։ Ընդհանրապես կարծում եմ, որ այնինչ հիմա տեղի է ունենում մեր ներքաղաքական դաշտում, մեծ վտանգներ է պարունակում։ Նույն Նարեկ Մալյանի աղբամանը գցելու փորձը նորմալ երևույթ չէ, ամեն ինչ կարելի է քաղաքակիրթ ձևով լուծել։ Իսկ աղբամանը գցելու մեթոդը նորություն չէ։ 2014-ի փետրվարին Ուկրաինայում տեղի ունեցած հեղափոխությունից հետո Ուկրաինացի իշխանավորները նույն կերպեին վերաբերվում նախկին իշխանությունների հետ։ Եվ մենք շատ լավ ենք տեսել, թե Ուկրաինայում ինչպես տեղի ունեցավ հասարակության բացահայտ պարակտում ատելություն նախկին ու ներկա իշխանությունների միջև, ինչի հետևանքները միջև հիմա ակնհայտ է։ Կտրականապես դեմ եմ, որ Հայաստանում ներքաղաքական վիճակի ուկրաինայզացիա տեղի ունենա։ Մանրամասները Փաստորաթերթի այսօրվա համարում։